Ագուլեցու թանգարանը, որտեղ շատ հետաքրքիր հին իրեր կան եկածի ժամանակներից, այստեղ ժամացույցներն են հետաքրքիր. Սա արդեն երաշտական գործիքների անկյունն է, թար, ուտ, քամանչա, սաս, դաշնամուր, դաշնամուրը գերմանական ֆիրմա է, հավաքված Սանկտպետերբուրգում, այ կարող եք մոտենալ և նայել, մեդալակիր ֆիրմա է, 1810 թվականի, և ինքը ձայնային երկու ռեժիմ ունի, տեսեք այս հնչողությունը, և այսպես արդեն պարապելու կամ երեկոյան ինդին միջավայրում ժամանակ անցկացնելու համար։ Իսկ այս թախտան շատ հետաքրքիր է։ Սա պարզապես ճարտարապետական լուծում է տվել։ Եվ տեսնում եք անկյունում լամպը ցուցադրված, այս լամպի պտուտակի վրա նշված է Հյուրամիրյանց, Էլիվան, այսինքն Էլիվանից Հյուրամիրյանց ընտանիքը Եվրոպայում լամպ է պատվիրել, անվանական իրեր օգտագործելը բավական ընդունված է եղել, և դրա մասին է խոսում նաև այս երաշտական գործիքը, որի վրա նշվում է «Հիշիր մեր անցյալը», 1878 թվական տարեգին, ուրեմն կամ պատրաստող վարպետի անունն է գրվել սովորաբար, կամ այն մարդու, ով պիտի օգտագործեր գրառումներ կան նաև այս երաշտական գործիքների վրա։ Այստեղ հեռախոս եմ տեսնում։ Այո, հեռախոսների տարբերակներն են այստեղ ցուցադրված։ Որ տարի թվականի են։ 20-րդ տարի սկիզբ։ Մտավորապես։ Մեր թանգարանում մենք ցուցադրում ենք նաև միջինասիական զարդեր, սա է բաժինն է, որպեսզի ցույց տանք տարբեր մշակույթների նմանությունն ու տարբերությունը։ Մենք արդեն խոսեցինք մշակույթային երկխոսության մասին, և հաջորդ սրահում մենք արդեն կտեսնենք այս զարդերի, ոչ թե այս զարդերի, կտեսնենք զարդերի հայկական բաժինը, և կարելի է տեսնել և հասկանալ այս նմանությունը և տարբերությունը։ Ռադիոն ևս աշխատում է։ Կարնանա Սանգարի ընդհանուր արմամբ նախորդ տարվանից 1700-ից։ Դրանք տարբեր լուսանկարիչների հետ Լուսիկ Ագուլեցու համագործակցության արդյունքն է։ Նկարում է։ Այո։ Ովքեր են հիմնականում այստեղ հյուրընկալում, հետաքրքիրը։ Բոլոր են մարդիկ, ովքեր սիրում են արվեստը, գնահատում են արվեստը, մենք սիրով սպասում ենք։ Շատ կախարդական միջավայր է։ Ի տարբերակով լամպեր են, գեղեցիկ գրած է լամպերի մասին, գրությունը։ Սա գիրքն էր, որի մասին խոսեցի, անցյալի մասունքներ, Լուսիկ Ագուլեցու հավաքածուն, որտեղ ինչպես նշեցի, տարբեր մասնագետներ իրենց աշխատանքը կատարեցին, շնորհակալություն մեկ անգամ ևս իրենց։ Սա հյուրասենյակն է, հյուրասենյակը, որը տարբեր տարիների ընթացքում, այո, տարբեր հյուրեր է հյուրընկալել։ Լամպերի հետաքրքիր տեսականն եմ տեսնում։ Այո, մեր թվարկությունից առաջ կավեսախորները, լամպերը, սրբապատկերները, սպասքը, կավույքը, Ունգերը զենքերի հավանկացում։ Այլ մեր թվարկությունից առաջ է դա։ Ինչ է։ Զենքերի։ Չէ, չէ, զենքերին ավելի ուշ են։ Այստեղ տարբեր ժողովուրդների զենքերի։ Նշանավոր հյուրեր ունենում եք։ Դե իմ յուրաքանչյուր այցելու, ով մտնում է մեր տուն, արդեն մեր համար սիրելի ու ցանկալի է, ինչ խոսք ունեցել ենք նաև տարբեր հյուրեր։
հնձուկ տարբեր երկրների առաջին գնացներից։ Այս սա ինչ պատմություն է։ Դեսպանատներից այցելություններ, ինչ սա ինչ պատմություն է։ Սրանք մեր թվարկությունից առաջ այդ բաղանության կավեսապքին է։ Այս սրահում ցուցադրվում են տարազներ, զարդեր և վեն պարագաները, որոնց օգնությամբ ստեղծվել է այս ամենը։ Զարդերը։ Եղերնի հարյուրամյակին ընդառաջ Լուսիկ Ագուլեցին հանդես եկավ նախաձեռնությամբ և տարազների հավաքածու ստեղծեց։ Իր հոնարումն մեր կորսված մշակույթի, կորսված քաղաքների, որովհետև երկրի ժամանակ մարդկային անփոխարինելի կորուստներից զատ մենք ունեցանք նաև մշակութային մեծ կորուստ, և այս տարազները ցուցադրվեցին աշխարհի մի շարք երկրներում, Հայաստանում, և մեկ անգամ ևս հիշեցրեցին մեր մշակույթի մասին։ Իդեպ նշեմ, որ Լուսիկ Ագուլեցին միակն էր, ով ամեն օր և ամեն տեղ գրում էր ազգային հագուստ, և դրանք նշեմ, որ իր ոճավորված զգեստներն էին, որովհետև բնական է, որ ամբողջական տարած հիմա անհարմար էր կրել է, և ինքը քաջ դիրապետելով էս նյութին կարողանում էր ստեղծագործել և գրագետ ներկայացնել հագուստը։ Սա Լուսիկ Ագուլեցու ննջասենյակն է, և այստեղ առանձնացնել մեզ օրորոցը, որի մեջ մեծացել է իր հայրը, ինքը, և Ագուլիսից գալուց, երբ որ արդեն տանը երեխաներ չեն եղել, տատը նվիրել է հարևան Ադրբեջանում, որովհետև փոքրիկներ են ունեցել և խնդիր են ունեցել օրորոցի հետ կապված։ Հետագայում մայ Ագուլիսից, երբ որ իրեր էր բերում, ձեռք է բերել նաև այս օրորոցը, որի մեջ հետո մեծացել են նաև իր թոռները, ծողները։ Իսկ պարգևներն են հանձնական օգտագործման իրերը։ Հագուստները։ Սրանք այս բաժինը կոնկրետ հին տարազներն են ներկայացվում, որտեղ մեր ցուցադրության մեջ կան թե Լուսիկ Ագուլեցու հավաքածուից ստեղծված զգեստներ, թե հին օրիգինալ տարազներ, սրանք օրիգինալ տարազներն են, իսկ անկյունում արդեն Ագուլեցի կնոջ հանդերցենք է։ Եվ տեսեք գոտի է կախված էստեղ կախիչի վրա, դա առաջին գոտին է, որ որդու ծնվելուց հետո ամուսին է նվիրել է։ Ինչ է? Գոտին։ Առաջի արծաթե գոտին է, որ որդու ծնվելուց հետո ամուսին է նվիրել է, և կարելի ասել, այդ հիմք հանդիսացավ հետագա իր հավաքածուի։ Իսկ կարպետը։ Սա ընտանիք է խորհրդանշում, այստեղ մայրը, տատը, երեխան և հայրը, և ծիու վրա պատկերված տղամարդը խորհրդանշում է, որ նա նախկինացված է եղել ընտանիքում և պատրաստ է եղել միշտ ապահովելու և պաշտպանելու տունը և հայրենիքը, և տեսնում եք ամբողջ գորգը կենած ծառերով է զարդարված, պտխավորված, որը խոսում է այս ընտանիքի հավերժության մասին։ Շնորհակալություն։ Ներկայացվում է տոնածիսական մշակույթը։ Հնում եղել ենք հեթանոս, ունեցել ենք տարբեր աստվածներ և տարբեր խնդիրների, գողությունների ժամանակ դիմել ենք մեր աստվածներին։ Եվ հետագայում երբ ուրանցան քրիստոնեության, բնականաբար չէին կարող իրենց աստվածներին դիմել, բայց հոգու խորքում շարունակվում էր մնալ այդ ցանկությունը, և աստվածներին վերածեցին տիկնիկների, որոնց միջոցով սկսեցին հարաբերվել իրենց աստվածների հետ, և ընդհանրապես մեր մշակույթի մեջ, բանայութության մեջ, ազգագրության մեջ պահպանվում էին շատ նյութեր, որոնք խոսում էին տարբեր տեսերի ժամանակ
օգտագործվող բարակալների ծառերի մասին, կենաց ծառերի մասին։ Եվ այդ ամենին Լուսիկ Ագուլեցին շունչ ու ոգի հաղորդեց, կերպավորեց։ Նշեմ, որ սրանք ստեղծագործություններ են ըստ Լուսիկ Ագուլեցու, որովհետև կարդալով այդ նյութերը ամեն մեկը կարող է ներկայացնել արդեն իր առաջարկած տարբերակը։ Ամենապահպանված տիկնիկներից է թերևս ակլատիզը, տեսեք, սա պասի տիկնիկ է, ամբողջ տարին հուտիս տատը կերակրում է գերդաստանը, և պասի օրերին խոհանոցի տեշտն օրեն դառնում է ակլատիզը, ակլատիզից կախվել է սող, սողի վրա 7 փետուր, որը խորհրդանշել է պասի 7 շաբաթը, և ամեն շաբաթվա վերջում հանվել է մի փետուր, ու ինքը դարձել է յուրատեսակ օրացույց պասի, և քարերով պատժվել են բոլոր նրանք, ովքեր խախտել են պասը։ Հասկանալի է, սննդի առումով նաև վատ խոսքի, վատ արարքի, որտեղ պաս պահեց և խորհրդանշում միայն ձեզ մնալ կենտրոնական ծախսի ունեցող սննդից։ Ուրեմն հաճախ խախտել է նաև երկրորդ սոխը, որը խորհրդանշել է արդեն ավակ շաբաթը, և այդպես 7-որ հանել են փետուրները, և այս սոխերն օգտագործել են արդեն զատկական ուտեստների մեջ, այս զատկական կենաց ծառեր տեսնում եք, տարբեր ձևերով արված, ծերունահյուս, այստեղ արդեն փայտե տարբերակներով։ Այս տիկնիկները։ Այդ պահպանված տիկնիկների տեսակներից են նաև նուրիները, ջրաբեր տիկնիկները, որը աստղիկ, նար, աստվածու փոխակերպած տարբերակներն են։ Տեսեք, սա նուրին է, ծովի նարը, նար աստվածուհուն, թերապը, որը համարվել է նաև նոյի աղջիկը, սրանք ջրաբեր տիկնիկներն են, բայց հողագործական աշխատանքների ժամանակ խանգարել է նաև անձրևների առատությունը, և հանդես է եկել Լազարե նուրի տիկնիկը, ով կընտրել է անձրևը, և ունենք երկակի տիկնիկներ, սպանին, ջոլի ջոլի, որ մեկ անձրև է բերել, մյուսը արդեն անձրևը կտրել է, տարբեր տարածաշրջաններում տարբեր անուններով են եկել, սա բարեկենդանի շարքն է ամփոփում, և այստեղ կաղանդ պապիկն է, մեր պապիկը հնում կաղանդ պապիկն է, այո, կաղանդը խորհրդանշել է, նշանակել է ամսվա սկիզբ, կանչ, նաև նվեր, և կաղանդ պապիկը, երբ այցելում էր տները, կաղնդում էր խողը, ջուրը, կենդանիներին, տամփոխերին և իհարկե մեծերին, և իր հետ բերում էր առաքինության 12 պտուղները։ Իսկ սրանք ինչ են։ Սրանք ասիլ վասիլներն են, ուշակության հացեր են, նոր տարուց առաջ թխվել է տան անդամների պատկերով կամ իրենց գործունեությունը խորհրդանշող պատկերներով, ասենք տեսեք, մկրատ, խնոցի, մուրջ, չգիտեմ, այսինքն ով ինչով զբաղվում էր, և թխում էին, որը ուռում էր, նշանակում է տարին այդ կողմից պիտի հաջողակ լիներ։ Այստեղ յուրաքանչյուր տիկնիկ ունի իր պատմությունը, և թանգարանի մեր այցելուների ներկայացնում ենք։ Լուսիկ Ագուլեցու նկարների և նրա ամուսնու Յուրի Սամվելյանի քանդակների ցուցասրահում է։ Նշեցի, Լուսիկ Ագուլեցու մասնագիտության նկարչի է, և այստեղ իր գեղանկար աշխատանքներն է ցուցադրվում։ Շատ հետաքրքիր արձան է։ Հրիկին է կամարայում, որպես է ոչվում։ Այստեղ մենք նկարակալների վրա երկու նկար ենք առանձնացրել։ Սա Պենտունն է, որտեղ ծնվել է Լուսիկ Ագուլեցին, ապուրի սկզբում։ Եվ Սարնտունը, որ արդեն կառուցեցի, որ ամուսնում է թանգարանը, և որտեղ գտնվում է թանգարանը, և ապրեց մինչև իր կյանքի վերջին օրերը։ Նկարակալն է, ներքնաբնակ։